Ձեր թոշակը բավարարելու է նոր տարվա առևտուրը անել։ Ա, չէ։ Որտե՞ց կբավարարի։ Դեղեր ենք առնում, են ենք առնում, չէ։ Ոչ։ Որովհետև ամեն ինչը թանկ է։ Թանկություն է։ Թոշակը բավարար չի։ Բա ինչ անի, շատ։ Երկու անգամ ծովափ եմ գնում, իսկ մնացողն էլ Փաշինյանի կրոջ այդ բարեգործություններն են փոխանցում։ Չնչին կարգով։ Այդ թոշակը կարող է լիովին առևտուր անես։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որովհետև հիմա սա թանկացած վիճակ է, հնարավոր չի դրանով։ Թոշակ չեք ստանում։ Աշխատում եք, հալա փառք Աստծու։ Դե տա ուրիշին հարց տաս կարող ասի, չէ, իմը նենց է, իմը ես մի 20 տարի վայեն եմ եղել, վայեն մի թոշակ, այլ մի քիչ բարձր է, կարող է հերիքի։ Ես թոշակառու չեմ, ջիգեր։ Թոշակառու չեմ, բայց ես այստեղ աշխատում եմ մուգ շուկայում, դե ոչ ստաժ կա, ոչ բան կա, այնքան որ աշխատում ենք, մեր գոյությունը պահում։ Մեր հացը, օրվա հացը վաստակում։ Չէ։ Հազիվ նալոգներն ենք տալիս։ Ջուրը, աղբը, գազը, տան վարձը, հողի վարձը, հազիվ էդ է։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Շատ է քիչ էլ։ 40 հազարով նոր տարի կարաս անես։ Չէ, ոնց կբավարարի 50 հազարը։ Եթե ես որ աչքերի պրոբլեմ ունեմ, ասենք դեղ եմ առնում ես հազիվ նոր տարին ոնց 50 հազարը ինչ փող ա։ Մեր թոշակը մենակ կոմնավարձերն ա, մեկ էլ հացի փող։ Որոշ բան չկա։ Չի, հա, որտեղից։ Մի քիչ դեղերի, ասեք, փող, մի քիչ հացի փող, տակն էլ ինչ լինի, հա, կոմունալները, ինչ էլ կմնա, քիչ-քիչ էլի, այնքան որ նոր տարվա համար քիչ-քիչ, ասեք, քիչ քանակով էլի պատրաստվենք։ Ոչ, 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 մեր թոշակը մի օր էլ չի բավարարում։ Մի օր։ Եթե միայնակ լինեի, բնականաբար չէր բավարարի, բայց մենք համատեղ կյանքով ենք ապրում։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որովհետև շատ քիչ է, 50 հազար թոշակ եմ ստանում, 50 հազարը ինչ կարամ անեմ։ Է, թոշակ ինչ եք նայում։ Քիչ է։ Թոշակ ինչ է, ասենք ես ու տիկինս 90 հազար թոշակ ենք ստանում։ 90 հազարը մենակ մսի փող է։ Դե իմը մի քիչ բարձր է, ես բանը դասխոսեմ, բայց ընդհանուր առմամբ մեր ժողովրդի թոշակը չի հերիքում։ Դա փող չի էլի։ Եվ մեր անամոթն էլ ասում է 10400, բայց ինչ են անելու, ինչ են անելու։ Մարդը եթե 35 40 հազար թոշակ է ստանում, ինչ անելու։ Ինչ որ պակասում է, այն էլ անելու, իհարկե։ Ամոթ է մեր այս իշխանության ամոթ։